Իրանի ներսում խրտժությունները ապակայունացում կբերեն ողջ տարածաշրջանին, ազդեցություն կլինի նաև Հայաստանի վրա։ Պարտ է գնահատել, թե ինչպիսի ծանր հետևանքներ սա կարող է ունենալ Հայաստանի Հանրապետության համար, թե անվտանգային տարբեր խնդիրների առումով և թե տնտեսական։ Իրանը Հայաստանի համար պայմանավորված երկկողմ տնտեսական, քաղաքական և անվտանգային շահերով անփոխարինելի գործընկեր է, անկայուն իրավիճակի ստեղծումը որևէ կերպ չի կարող բխել Հայաստանի Հանրապետության շահերի։ Դեկտեմբերի 28-ից Իրանում սկսված զանգվածային ցույցերը որոշ չափով դադարել են հունվարի 3-ին։ Բախումների հետևանքով Իրանում 22 մարդ է մահացել, 1700-ը ձերբակալվել են։ Միանշանակ այն, որ կա արտաքին միջամտություն, կա, բայց սա չի նշանակում, որ անմիջական հրահրողները հենց արտաքին խաղացողներն են։ Այսինքն, եթե փորձենք օբյեկտիվ գնահատական տալ, ապա օբյեկտիվորեն կային պատճառներ Իրանի Իսլամական Հանրապետությունում նմանատիպ ցույցերի սկսման, հա, և իրականացման համար, մասնավորապես խոսքը վերաբերում է երկրում առկա-սոցիալական խնդիրներին, թանկացումներին։ Դեկտեմբերի 28-ից Իրանում սկսված ցույցերի հրահարողներից մեկն է համարվում նաև նախկին նախագահ Մահմուդ Ահմադինեժադը, շրջանառվում է նաև վերջինի ձերբակալության լուրը։ Պետք է ասել, որ ձերբակալության լուրը ապատեղ է կատվություններ, հավանաբար արտաքին միջամտությամբ տարածված, ինչ վերաբերում է մասնակցությանը կամ հավանական կապին երկրի նախկին նախագահի տեղի ունեցող իրադարձությունների հետ, ապա այստեղ կա տեսական հնարավորություն որպես այդպիսին, և այս մասին խոսում են նաև իրանական դաշտում գործող վերլուծաբանները, նաև քաղաքական և ռազմական որոշ գործիչներ։ Միևնույն ժամանակ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը գովեստի խոսքեր էր ուղել ցուցարարներին, իսկ հունվարի 5-ին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի արտահերտ նիստի ընթացքում ԱՄՆ-ն մեղադրել էր Իրանի կառավարությանը ցուցարարների նկատմամբ բռնությունների և մարդու իրավունքների խախտման մեջ։ Սակայն անվտանգության խորհրդի անդամներից Ֆրանսիայի, Ռուսաստանի, Չինաստանի և այլ ներկայացուցիչներ նշել էին, որ ՄԱԿ-ը հարմար հարթակ չէ Իրանում ստեղծված կացությունը քննարկելու համար։ Թերևս այդպիսին չլիներ իրավիճակը մոտավորապես 6 տարի առաջ, երբ Իրանում իշխանության էր գտնվում Մահմուդ Ահմադինեժադը, սակայն Հասան Ռուհանիի կառավարությունը կարողացավ ցույց տալ, որ ի վիճակի է գնալ քննարկումների բանավեճերի, հա, նույնիսկ հասան միջուկային համաձայնության։ Թրամփի իշխանության գալու հետ է կապված ավելի շատ եւ նոր վարչակարգի կողմից որտեգրված նոր քաղաքականության մերձավոր արևելյան։ Այս պահին հարևան Իրանում իրավիճակն ավելի հանդարտ է, գործողությունները փողոցներից տեղափոխվել են քաղաքական դաշտ, խորհրդարանում էլ թեժ քննարկումներ են, փնտրելու ուղիներ ստեղծված բարդ դրությունից դուրս գալու համար։